Իսկ այդ բանաստեղծությունը մի անգամ էլ կասես? Հա, կասես. Տեսնեմ, ես սկիզբը չլսեցի։ Նա սկիզբը չլսեց, չզգաց, որ դու բանաստեղծություն ես ասում։ Հա, մի հատ էլ ասում։ Ով աստված, ոնց էր բալես։ Սկիզբը ոնց է, չեմ։ Ես Ամեն այս ստիտ բղաց, լսի այս ձայրով ատված, երկար կյանք տուտ մեր ազգիր, խաղաղություն հայոց հող իր, դեր անսաս անք պրգիր դումի հողիս կիբրա հողը չարից, ամեն։ Ույ ջանի միրնը, ես, ես, իմ հրեշտակ, իմ արև, կտասներ նկարներ։